Այժմ մեր բացառիկյուրն է պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Պարոն Օհանյան, իբրև նախկին նախարար, իբրև Ղարաբաղյան պատերազմ անցած հրամանատար, գեներալ, ինչպես կգնահատեք Տավուշի սահմանային բախումները։ Բարև ձեզ, պարոն Թանգազյան, շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ հայ-ադրբեջանական սահմանային այս իրավիճակը 30-ից ավել տարվա պատմություն ունի։ Արցախյան ազատամարտից ի վեր, երբ Արցախի ժողովրդի ինքնորոշմանը Ադրբեջանը պատասխանեց բռնություններով, ճնշումներով, այնուհետև լայնամասշտաբ պատերազմով, այն անդրադարձավ նաև Հայաստանի Հանրապետության սահմանային իրավիճակի վրա, այդ բախումները եղել են մշտական, և կարող եմ ասել, որ այդ բախումների ընթացքում մշտապես հայկական զինված ուժերը իրենց դրսևորել են բացառապես պատրաստված զինված ուժեր։ Հիմա, երբ այս վերջին դեպքերը տեղի ունեցան, հերթական սադրանքներ Ադրբեջանի զինված ուժերի կողմից, ասեմ, որ ամբողջ Արցախյան ազատամարտի և նաև սահմանային պայքարի ընթացքում միշտ ադրբեջանցիներն են խաղաղություն մուրացել, հերթական պարտությունից հետո ժամանակ խնդրել, այնուհետև նախապատրաստվել և նաև գնացել հերթական մարտական գործողությունների, հերթական սադրանքների։ Սա այդ սադրանքներից մեկն է, և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, կարելի ասել, կառավարման բացառիկ հնարավորությունների, հրամանատարական կազմի տեղի ճիշտ իմացության, նախաձեռնությունների, համարձակության և նաև դիրքում կանգնած զինվորների հերոսությունների և քաջագործությունների շնորհիվ կարողացան և հետ շպրտել հակառակորդին, և մի քանի օր տևած մի քանի անգամ սադրանքները, նույնիսկ 100 հոգանոց հարձակողական գործողությունները հետ շպրտել և վնաս պատճառել հակառակորդին։ Մենք պետք է իմանանք հետևյալը, որ այս դիրքային մարտական գործողությունները, բախումները տեղի են ունեցել բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանների ներսում, մեր կողմից այդ գործողությունները արդարացված են, և ինչպես գլխավոր շտաբի պետը ասեց, մեր ձորքերի գործողությունները դեռևս գրվելու են դասագրքերում և հետագա ուսուցման համար հիմք են հանդիսանալու, որպես օրինակելի գործողություններ։ Պարոն Օհանյան, իսկ համաձայնեք վարչապետի այն գնահատականին, որ հայկական բանակը այժմ ամենաինտելեկտուալ, ամենաուժեղ և կազմակերպված բանակն է տարածաշրջանում, և կարող եք ասել, որ հիմա բանակը ավելի կազմակերպված է, ավելի լավ վիճակում է, քան ասենք նախկին իշխանությունների օրոք, այդ թվում նաև ձեր իշխանության, ձեր, երբ դուք էիք ղեկավարում բանակը, ինչպես կարող եք գնահատել այսօրվա բանակը, խնդրեմ։ Թույլ տվեք չմեկնաբանել քաղաքական ղեկավարության արտահայտությունները, հայտարարությունները, որովհետև մենք զինվորականներս մեր ընդհանուր լեքսիկոնում չունենք այդպիսի արտահայտություն, օրինակ նախկին, որովհետև բանակը անընդհատ կատարելագործվող կառույց է, և բանակի զարգացումը ապահովում են բանակի գեներալներն ու սպաները, իսկ մեզ մոտ չի լինում նախկին գեներալ, նախկին սպա, դեռ ավելին այս ժամանակահատվածում, երբ տարածաշրջանային ռազմաքաղաքական իրադրությունը բավականին բարդ է, և նաև Հայաստանի Հանրապետության շուրջը, մեզանից յուրաքանչյուրը և նաև պահեստազորի գեներալներն ու սպաները շարքում կանգնած են։ Այդ հայտարարության և նաև ընդհանուր առմամբ այլ քաղաքական վերլուծաբանների նախկին ներկայի շուրջը, եթե թույլ տաք, ես մի փոքր բացատրեմ որպես զինվորական մասնագետի, ասեմ հետևյալը, որ
Գիտեք, նախ եւ առաջ ես ասացի, որ նախկին եւ ներկա զինվորականները, սպաները, գեներալները չեն լինում։ Սա մեկ, եւ երկրորդը, եթե անդրադառնանք մեր պատմությանը, ապա մենք կտեսնենք հետեւյալը, որ եթե նախկինը շատ է եւ ժամանակի առումով եւ բովանդակային առումով եւ նաեւ մարդկանց ովքեր կերտել են բանակ, այնքան հարուստ է նաեւ մեր պատմությունը, այնքան հարուստ է նաեւ բանակային ավանդույթները։ Մենք երիտասարդ բանակ ենք, բայց երիտասարդ բանակի կազմավորման հիմքում ընկած են մի քանի այսպես բաղադրիչներ, մի քանի հանգամանքներ։ Առաջինը մեր ամբողջ պատմությունն է եւ պատմության ընթացքում հայ ժողովրդի պայքարի ոգին, մեր ֆիդայիների այսպես ըմբոստ կեցվածքը, եւ գտնում եմ, որ այդ ամենում մեծ դերակատարություն են ունեցել հենց ինտելեկտուալ խավը մեր ողջ ժողովրդի։ Մեր ուրեմն համաշխարհային մեծ համբավ ունեցող ռազմավարական մեծ մտածելակերպ ունեցող զորավարների օպերատիվ մտածելակերպն է, եւ կարծում եմ, որ հայկական պատերազմի ժամանակ մեր մարշալները այնինչ որ արել են, հիմա նրանք նախքին չեն։ Արցախյան ազատամարտում մեր տարած հաղթանակն է, եւ Արցախյան ազատամարտում, տեսեք, ջոկատների եւ նաեւ ստորաբաժանումների հրամանատարներ են եղել եւ իրենց շուրջը համախմբել են ավելի շատ ինտելեկտուալ անձնավորություններ, գրագետ մարդիկ, ասենք նույն դպրոցի ուսուցիչը, ասենք բարձրագույն ուսումնական հաստատություններից են թողել եւ գնացել լրացրել, հրամանատարներ դարձել եւ նաեւ այնուհետեւ հաղթանակ կերտել։ Իսկ երբ պատերազմյան տարիներին մենք մի մեծ կրթական եւ գիտական համակարգ ենք ձևավորել զինված ուժերում, մենք ունենք մեր ռազմական ուսումնական հաստատությունները, համալսարանները, ունենք ուսումնական զորամասեր, ունենք վերապատրաստման տարբեր դասընթացներ։ Վերջին տարիներին իմ ղեկավարության ժամանակ երկու ակադեմիական դասընթացներ ենք մենք եւ կառուցել շենքի առումով, եւ նաեւ այդ գործընթացը սկսել, դա Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում Բաղարամյանի անվան հրամանատարաշտաբային դասընթացներն են, որը որ հավասար է Ֆրունզեի ակադեմիային, եւ նաեւ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում Դրաստամատ Կամայանի անվան գլխավոր շտաբի մակարդակի ուրեմն դասընթացներ ենք ստեղծել։ Սա խոսում է նրա մասին, որ ինտելեկտը մեր բանակում երբևիցե չի բացակայել, իսկ բանակի անընդհատ զարգացումը, կատարելագործումը խոսում է նրա մասին, որ մեր բանակը եղել է հզոր, եղել է ինտելեկտուալ, եւ այսօր է հզոր է եւ ինտելեկտուալ է, եւ գիտեք, մեր պատմության ընթացքում որևիցե մի ղեկավար եւ նախագահները եւ այսօրվա վարչապետը, եթե անվտանգությանը, եթե բանակին ուշադրություն չդարձնեին, ապա մեր բանակի այսպես թիկունքը, բանակի աջակցության մասը շատ թույլ կլիներ եւ այսօրվա հզոր բանակը մենք չէինք ունենա։ Մեր բանակը տարածաշրջանում իրոք հաղթանակած բանակ է, այդ հաղթանակը մենք նշում ենք Արցախյան ազատամարտից ի վեր, եւ նաեւ զարգացող բանակ է, եւ այսօր ինքը անընդհատ զարգանում եւ կատարելագործում։ Ես հասկանում եմ, որ իբրև բարձրաստիճան սպա գեներալ դուք չեք կարող քննադատել նախկին իշխանություն ղեկավարությանը, նույնիսկ եթե գիտեք այդ սխալների մասին, բայց դուք գոնե այդ մասին զրույցներ ունեցել եք նախկի այ ներկայիս հրամանատարության հետ, ղեկավարության, անձեն աչքով օրինակ կարելի է տեսնել, թե ինչ նախազգուշական համակարգ էր գործում ապրիլյան պատերազմից առաջ, հիմնականում թե թեղյա տարաններ էին կախված թելերից առաջնագծում, որ իբրև նախազգուշական ազդանշանային համակարգ, պարոն նախարար, այ ինչ հաշվարկով էր այդպիսի պարզունակ պատնեշ դրվել։ Եթե կարող եք այս հարցերը եւ մի քիչ կարող եք այսօրվա բանակում տեղի ունեցող բարեփոխումները գնահատել, ինչու՞։ Տեսեք, քանի որ դուք խոսեցիք ապրիլյանի մասին, այս գործողությունները նաեւ համեմատում են ապրիլյան պատերազմի հետ,
ընդհանուր առմամբ մասշտաբային առումով օգտագործված ուժերի եւ միջոցների կիրառման եւ նաեւ Ադրբեջանի սադրանքի նպատակի առումով անհամեմատելի գործողություններ են այսօր մեկ դիրքում են եղել գործողություններ եւ ընդ որում Հայաստանի տարածքում իսկ Արցախյան տարածքում 2016 թվականի ապրիլյան պատերազմը եղել եւ անհամեմատելի է ուժերի եւ միջոցների կիրառման մանավանդ ասենք հրետանային ռմբակոծության առումով ընդ որում ասեմ որ մի ամբողջ արցախյան պատերազմի չափով հրետանային միջոցներ են կիրառվել արցախի տարածքում եւ նաեւ հենց ապրիլյան պատերազմի ժամանակ գնդակոծվել են նաեւ Տաուշի մարզի ժամանամերձ բնակավայրերը նմանությունը միայն կայանում է նրանով որ մեր ազգը համախմբվել է եւ բանակի իր առջեւ դրված խնդիրը կարողացել է իրականացնել եւ երկուսն էլ արդյունք են ադրբեջանական սադրանքի եւ նաեւ թուրք-ադրբեջանական դավադրության ես այդպես կարող եմ ասել ինչ վերաբերվում է ուրեմն դիտարկման եւ նախազգուշական համակարգին քանի որ դուք այդ դատարկ պահեստատուփերի հարցը բարձրացրեցիք ես չէի ուզենա դրան անդրադառնալ բայց ասեմ հետեւյալը ընդհանուր առմամբ տեսադիտարկման սարքը եւ Հայաստանում եւ Արցախում այդ սարքավորումները ուրեմն այդ միջոցները սկսել ենք մենք օգտագործել դեռևս 2011-12 թվականներից բայց նրանք կիրառումը հարմարեցումը տեղանքում եւ լավագույն միջոցների ընտրությունը եւ կան երկրներ որտեղից որ աննարին է ձեր բերել այդ ամենը եղել են այնպես որ անթափ փորձարկել են ասենք փոխել են դուրս են եկել նորից են ինչ որ գնումներ իրականացրել նորից են փորձարկել եւ 2016 թվականին հիմնականում այն տեղերում որտեղ որ գործողություններ են եղել այդ տեղերում տեսադիտարկման սարքավորումները տեղադրված են եղել ինչ վերաբերում է պահեստատուփերին գիտեք աշխարհի այսօրվա լավագույն կահավորված սահմանները իրենց մեջ պարունակում են ուրեմն լարային արգելափակություններ որքան էլ որ մենք տեսադիտարկման սարքեր ունենանք լարային արգելափակությունները ինժեներական ոչ պայթյունային սարքավորումների մաս են կազմում իսկ այդ պահեստատուփերը որոնք որ լարերի վրա են որոնք որ ձայն են անում այսօր էլ անհրաժեշտություն են եւ այսօր էլ օգտակար են չնայած նրան որ մենք տեսադիտարկման սարքերը ամբողջությամբ լրացրել ենք բայց նորից կային տարածքներ որովհետեւ լեռնանտարային պայմաններում բարձր լեռնային պայմաններում կան տարածքներ որոնք որ աննկատ են նույնիսկ այսօրվա տեսադիտարկման սարքերի եւ այդ մասերում լրացվում են այլ միջոցներով հենց լարային արգելափակոսները այդ պահեստատուփերի միջոցով իհարկե մարտական գործողությունները դժվար իրավիճակ է իր իրենից պարունակում է սթափ գնահատում իրավիճակի եւ նաեւ թերությունները որոնք որ կան արագ այդ թերությունները լրացվում են 2016 թվականի ապրիլից հետո մենք այդ արագ թերությունները վերացրեցինք եւ արագ լրացրեցինք այդ բացը ինչ վերաբերում է այսօրվա բանակի իրականությանը տեսեք ես չէի ուզի որ բանակի զարգացման ողջ ընթացքը հասարակության համար քննարկվելի լիներ որովհետեւ այդ դրույթների մեծ մասը իրենից գաղտնիություն են պարունակում մենք պետք է ուրախանանք իհարկե բանակի հաջողությունները բայց ես այսօր եմ ես ամիջական մշտական կապի մեջ եմ բանակի ղեկավարության հետ եւ այնինչ որ տեսնում եմ ինչ առաջարկություններ կան ես հրապարակային չեմ ասում ես ասում եմ իմ գործընկերներին բանակի ղեկավարությանը պաշտպանության նախարարին գլխավոր շտաբի պետին Արցախի պաշտպանության նախարարին նա բոլորն էլ իմ գործընկերներն են եւ ի դեպ ասեմ որ այս գործողությունների ընթացքում եւ նաեւ զարգացման բանակի զարգացման մեջ նրանք փայլուն գործ են իրականացրել Պարոն Օհանյան հրապարակ թերթը այսպեսի մի ուրեմն գրառում է այսինքն դուք ձեր Facebook-յան էջում մի գրառում եք տեղադրել որտեղ դուք
հերքել եք այն տեղեկությունը, որ իբրև թե նորա Տեր Գրիգորյանցը մեղադրել է ձեզ այդ սահմանային դիրքերը հանձնելու մեջ, այն նույն երևի սահմանային դիրքի մասին է, ինչ այսօր տեղի ունեցան մարտերը, չէ՞, երևի դրա մասին է։ Եվ հիմա դուք պահանջել եք հրապարակ թերթից հանել այդ նյութը, բայց նրանք ինչ-որ մի նորից ձայնագրություն ամբողջությամբ հրապարակել են, որտեղ գեներալը նման բան ասում է, որ այո, բայց հետո նաև ընդունում է, որ սխալվել է։ Ինչ կարող եք պատմել այս մասին, խնդրեմ։ Եվ եթե կարող եք այդ դիրքերի մասին, ինչպես է եղել, օրինակ այդ դիրքը, ինչպես է եղել, որ այն ժամանակ, երբ նորա Տեր Գրիգորյանցն էր, ուրեմն մեր զորքերի գլխավոր հրամանատարներից մեկը, ինչպես է, որ դիրքերը մերն է եղել, հետո մերը չի եղել, այդ խնդրում եմ դա էլ, եթե կարող եք էլ իհարկե պատմել։ Տեսեք, այն խոսակցությունը, որ գնում է տվյալ դիրքի շուրջը, ես հայտարարել եմ, որ կարող եք հարցնել զորամիավորման հրամանատարներից։ Այդ դիրքը դեռևս 91-92 թվականից գտնվում էր Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության ներքո։ Իմ ղեկավարության ժամանակ Հայաստանի Հանրապետության սահմանային դիրքերից որևիցե մեկում զիջում չի եղել։ Ես հստակ դա կարող եմ ասել և կարող եք հարցնել այդ զորամիավորման հրամանատարից այսօրվա Պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի ղեկավարությունից, դեռ ավելին, դիրքային, միջդիրքային տարածություններում մեր դիրքերը առաջ են տրվել, ինչպես այստեղ, այնպես էլ Արցախում, ինժեներական սարքավորումներով լրակահավորվել են և ամրապնդվել են, 2008 թվականից մինչև 2016 թվականը հատուկ պլան է կազմվել և այդ պլանի համաձայն կարելի ասել գրեթե մի քանի անգամ ավել աշխատանք է կատարվել մեր դիրքերի ամրապնդման ուղղությամբ։ Ես խոսել եմ նորա Տեր Գրիգորյանցի հետ, նորա Տեր Գրիգորյանցի իհարկե իմ խոսակցության ընթացքում հերքեց, ընդհանուր առմամբ ասեմ հետևյալը, նորա Տեր Գրիգորյանցը մեր վաստակաշատ, մեր հարգված գեներալներից մեկն է, բայց ինքը 1995 թվականից Հայաստանում և Արցախում այլևս չկա, ինքը չի տիրապետում այդ իրավիճակին և ինքը չեր կարող իմանալ այդ դիրքերի մասին տեղեկությունները և ընդհանուր առմամբ խոսակցության և իր այդ ձայնագրության ընթացքում իմ համար դեռևս պարզ չեն, թե ինչպես են այդ հարցերը տրվել։ Միգուցե իրեն ասել են, որ Օհանյանն ասում է, որ դուք եք այդ դիրքերը հանձնել և որովհետև կոնտեքստից կտրված մի քանի խոսակցական տվյալներ են ասում և ընդհանուր առմամբ ես կխնդրեի հետևյալը։ Մեր վաստակաշատ տարիքը առած գեներալին թողնել, թող ինքը զբաղվի իր գործով, դիրքերի մասին տեղեկություններ իմանալու հարցով դիմել Պաշտպանության նախարարության այսօրվա ղեկավարությանը։ Եվ ընդհանուր առմամբ ես կխնդրեի, որպեսզի բանակի շուրջը այս քննարկումները քիչ ավելի պակասեցնել, վերջ տալ այս քննարկումներին, որովհետև մենք ունեցել ենք հաջողություններ, այդ հաջողությունների շուրջը իհարկե մենք ուրախացանք, բայց թող բանակի ղեկավարությունը ստապ գնահատի իրավիճակը և իր զարգացումը իր հետագա գործողությունների համար լավագույն տարբերակները, լավագույն մեթոդները և ձևեր ընտրի, որին այսօրվա զինված ուժերի ղեկավարությունը իրենց գիտելիքների, իրենց մարտական հմտությունների, ունակությունների հաշվին քաչ տիրապետում են, փորձը ունեն և իրենք իրենց առջև դրված խնդիրը լավագույն ձևով կարող են իրականացնել։ Պարոն Օհանյան, այսինքն դուք գոհ եք այսօրվա բանակի ղեկավարությունից, բարձր եք գնահատում նրանց հմտությունները, ինչպես են։ Բոլորը իմ գործընկերներն են և բոլորը ինձ հետ միասին ծարարական ճանապարհ են անցել և նրանք ապահովում են զինված ուժերի այսօրվա զարգացումը։ Տեսեք, զինված ուժերը անընդհատ զարգացող կառույց են, ես նորից եմ ուզում կրկնեմ, բայց զինված ուժերի վիճակը այսօր կարելի ասել, որ ռազմավարական պլանավորման ընթացքում որակական փոփոխությունների
արդյունքում լայն հնարավորություն է ստեղծված զինված ուժեր արագ տեմպով զարգացնելու համար։ Ինչու եմ ես դա ասում։ Յուրաքանչյուր նախարար իհարկե իր ժամանակահատվածի համար է պատասխանատու։ Յուրաքանչյուրին ես հարգում եմ, որպես ծառայողական ընկեր նաև ես այսպես սիրում եմ, բայց իմ ղեկավարման ժամանակ մենք 3 կարևոր փաստաթուղթ են կազմել, 2008-10 թվականներին բարեփոխումների ծրագիր են կազմել, որի հիմնական նպատակներից մեկը նա եղել, որ պաշտպանական ռազմավարական վերանայում իրականացնենք, այսինքն գնահատենք անվտանգության միջավայրը Հայաստանի եւ Արցախի շուրջը, սպառնալիքները, եւ դրա հիման վրա ոչ միայն բանակի, այլ բոլոր գերատեսչությունների խնդիրները որոշենք։ Եվ դրանից ելնելով 2 փուլի 5-5 տարվա 2011-15 թվականների եւ 2016-20 թվականների զինված ուժերի զարգացման եւ զինված ուժերի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պլաններ ենք մենք կազմել։ Եվ այսօրվա զինված ուժերում գոյություն ունեցող արդեն նոր պաշտպանության նախարարի, այսպես արդեն հայեցակարգի եւ մտահղացման շնորհիվ այդ 16-20 թվականի հենքի վրա կազմվել է այսօրվա զարգացման ծրագիրը եւ զինված ուժերը իրենց գործունեությունը իրականացում են այդ ամենի հիման վրա։ Ես կարող եմ այսպես հպարտանալ եւ ասել, որ իմ ղեկավարման ժամանակ ռազմավարական պլանավորման որակական փոփոխություններով հիմք են ստեղծվել այսօրվա արագ տեմպերով զինված ուժերի զարգացման։ Հենց այս կոլեկտիվի, հենց իմ ծառայակից ընկերների, այս գեներալների, որոնցից շատ-շատերին ես եմ ներկայացրել, եւ պաշտոնների, եւ գեներալական կոչումների, եւ նրանց հետ միասին զորուգիշեր չարչարվելով ասել ենք ինչ որ հաջողության։ Բայց մեկ բան ավելացնեմ, որպեսզի մենք նաեւ իմանանք, երբ խոսքը գնում է բանակի այսօր թիկունքի ամրության մասին, գիտեք, բանակը կայացած կառույց է եւ շատ հեշտ է բանակում նկատել հաջողությունները, որոնք որ այսօր շարունակական են եւ կան, բայց բանակի թիկունքը դա երկրի տնտեսությունն է։ Ես մեկ անգամ չէ որ անդրադարձել եմ դրան եւ ուզում եմ ասել, յուրաքանչյուր երկիր բնութագրվում է տարածքով, բնակչությամբ եւ տնտեսությամբ, եւ յուրաքանչյուր երկրի ռազմական ներուժ, ռազմական պոտենցիալ բնութագրվում է տնտեսությամբ, բանակով եւ նրա զորավարական ռեսուրսներով եւ գաղափարական ռազմավարնասիրական դաստիարակությամբ։ Տնտեսությունը գերակա է եւ փառք ու պատիվ կլինի այն ղեկավարներին, որոնք բանակի նման տնտեսության բոլոր ոլորտները յուրաքանչյուր տարի կզարգացնեն եւ իցուց կդնեն մեր հասարակությանը, որ դրանք, տեսեք, արագ տեմպերով զարգանում են, այն ժամանակ հավելյալ արժեքի ստեղծումը տնտեսության հաշվին ավելի հեշտ կլինի եւ բանակ ավելի մեծ միջոցներ ունենա իր զարգացումը արագ տեմպերով ապահովելու։ Պարոն Անյան, հիմա ուրբաթ օրը պաշտպանության նախարարության էջում հայտնվեց Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանի մարտական կոչը, որն ուղղված է հրամանատարներին, զինվորներին։ Այ կարծում եմ կնախկինում նման հայտարարություններ չէին հրապարակվում, ինչպես հասկանալ, ինչ է սա նշանակում, կարող ենք որ ասել, որ գլխավոր շտաբի պետը ասում է պատրաստվեք պատերազմի, այնտեղ շատ հստակ ասում է, որ թեշնամին չի համաձայնում այս պարտության հետ, չի հաշտվում պարտության հետ եւ պատրաստվում է պատերազմի, ինչ կարող եք ասել, ինչպես կգնահատեք, թե ձեր ժամանակել էին լինում, պարզապես չէին հրապարակվում։ Տեսեք, ես շատ բարձր եմ գնահատում գլխավոր շտաբի պետի գոչը, որը արձանագրում է մեր զորքերի հաջողությունները, կառավարման համակարգի ունեցած առաջընթացը, նախաձեռնողական հմտությունները մեր հրամանատարների եւ հերեսությունները, մարտավարական այն ձևերն ու հնարքները, որոնց շնորհիվ մենք հաջողություններ ենք հասել։ Նախկինում ես որպես պաշտպանության նախարար եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետություն յուրաքանչյուր տարի տարվասկզբին ուղերձ եմ գրել եւ այսպես պաշտոնական դրույթային հրամաններին զուգահեռ ընկերական
գաղափարական ձևով հիմնավորել եմ յուրաքանչյուր տարվա, ասենք, նպատակները եւ տարվա վերջում այդ նպատակները հասնելու հետ մեկտեղ նաեւ մենք ամփոփում ենք իրականացվել, որը որ եւ հրապարակվել է, օրինակ 2014 թվականին մենք իմ ուղերձի հիմնական նպատակը եղել է բանակը մեր տունն է, մեր ամրոցը, մեր ամրոցում մեր օրենքներով, ով չի ուզում բանակում առաջնորդվել մեր օրենքներով, կարաշնորդվի այլ ամրոցների, այսինքն ասենք բերդերի օրենքներով եւ միասնական պայքար փողոցային արատավոր բարքերի դեմ։ Իսկ այս կոչը իրականում նաև համապատասխանում է այն ռազմաքաղաքական իրադրությանը, որ այսօր գոյություն ունի Հայաստանի շուրջը։ Իհարկե, դիրքի շրջանակներում ծավալված մարտական գործողությունները արդյունք են մեծ դավադրության եւ մեծ նպատակների, որը որ այսօր արտահայտվում է ոչ միայն հայ-ադրբեջանական հարաբերություններում, այլ նաև տարածաշրջանում, ասենք, իր դերակատարության մեծացման, ավելացման համար ջանքեր գործադրող Թուրքիայի կողմից, որի հիմնական նպատակը, իհարկե, մենք գիտենք, մեծ Թուրանի նպատակն է եւ նաեւ Սոֆիայի մարտաճարի մսկիթի վերածումը խոսում է նրա մասին, որ իրենք ավելի հետևողական են գնալու ծայրահեղականության, նույնիսկ կրոնական ծայրահեղականության։ Սա ուղերձ է, որը որ ստապ կոչ է ոչ միայն բանակի անձնակազմին, այլ նաև մեր հասարակությանը, եւ գլխավոր շտաբի պետը ասում է, ես ձեզանից մեկն եմ, մեզանից յուրաքանչյուրը պետք է ստապ հասկանա, որ ինքը այն մեծ համաժողովրդական բանակի անձնակազմից մեկն է, լինի զինվորական, թե լինի քաղաքացիական, որը որ պետք է ստապ մտածի, գնահատի անվտանգության միջավայրը եւ անհրաժեշտության դեպքում այդ լայն գործողություններին դիմակայելու հնարավորություն ստեղծվի, որովհետեւ գիտեք, որ նույն մեր սահմանների պաշտպանության գործում մեծ դերակատարություն ունեն հենց սահմանային գյուղացիները, համայնքների գյուղացիները, որոնք որ եւ զբաղվում են գյուղատնտեսությամբ եւ զբաղվում են նաեւ պայմանագրային ծառայությամբ, իրենց սահմաններն են պահում եւ այդ առումով ես մեկ անգամ չէ որ կրկնել եմ, որ եւ ասել եմ իմ ղեկավարման ժամանակ, իմ համար նույն հարթության վրա են գտնում եւ բանակի զինվորը եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ սահմանում կանգնած զինվորը եւ սահմանապահ այդ համանքի յուրաքանչյուր յուղացի, ովքեր որ իրականում մեր Հայաստանի անվտանգությունն են ապահովում։ Պարոն Օհանյան, հիմա նաեւ խոսեցիք Թուրքիայի մասին, իրականում լուրջ ակնհայտ է դառնում, ավելի Թուրքիան շատ ավելի բաց անթակույց է արդեն իր քայլերը կատարում եւ կարծեք թե ինչպես դուք ասացիք, դերակատարությունը ցանկանում է մեծացնել այս տարածաշրջանում եւ բացահայտ ասում է, որ ես կանգնած եմ իմ եղբոր կողքին, ամեն ինչով օգնելու եմ, բոլոր կարողություններս գործադրել եմ, եւ տեսնում ենք նաեւ զենքով է օգնում, հիմա էլ ասենք թե տեղեկություններ կան, որ հնարավոր է, որ Սիրիայից զինյալներ ուղարկի այստեղ, զինվորներ ուղարկի այստեղ, այդ դուք իսկապես դա համարում եք լուրջ վտանգ։ Ես համարում եմ իհարկե վտանգ, որովհետև ակնհայտ երևում է այն ճշնամական գործունեությունը, որ բխում է Թուրքիայի կողմից, տեսեք, 2016 թվականին էլ վարձկանները օգտագործվել են ապրիլյան պատերազմի ժամանակ եւ այդ պատերազմի նպատակները ավելի խորն են եղել Արցախի, ասենք, խորքը մխրճվելու, բայց իրենց նոր դա չի ստացվել, բայց հիմա այս հուլիսյան իրադարձություններում կարելի ասել մեկ դիրքի կամ ասենք մեկ լեռան, մեկ շղթայի շրջանակներում իրականացվող գործողություններում արդեն Թուրքիան խառնվում է, ասենք, նրանց բարձրաստիճան կառավարման մեջ գտնվող մարդիկ, արտգործ նախարարը, պաշտպանության նախարարը հայտարարություններ են անում, կաջակցեն Ադրբեջանին, Ադրբեջանի ղեկավարությունը
ասում եմ մենք դեմ արդեմ եթե Հայաստանի հետ հայտնվենք Կիևը չհասկանալով որ իրենք են միշտ վարձկաններ այլ երկրների աջակցությունը ստացել բացահայտ հրահրումներ կան Ադրբեջանի եւ ասենք հայ համայնքների միջև տարբեր երկրներում Ռուսաստանի Դաշնությունում սա խոսում է նրա մասին որ ուղղորդված է եւ այս ամենը եւ այս ամենին դիմակայելու համար մենք պետք է ոչ միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակությունը ոչ միայն բնակչության համախմբվածությունը բարձրացնենք այլ նաեւ պետք է ճշտենք մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի Դաշնության հետ մեր պաշտպանական անվտանգային բոլոր պլանները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում մենք մեր գործունեությունը ավելի խորաթափանց դարձնենք որպեսզի կարողանանք այս ամենին հետագայում նաև դիմակայել հիմա դուք ինչ եք կարծում երկրի ղեկավարությունից քաղաքական եւ բանակի եւ քաղաքական ղեկավարության հարաբերությունը մենք ունենք գերագույն հրամանատար գլխավոր գերագույն հրամանատար այ դուք ինչ եք կարծում նա ինչպես է նրա քայլերը ինչպես կգնահատեք իբրև զինվորական իբրև նախկին նախարար իր քայլերը բանակաշինության գործում տեսեք ուրեմն նախ եթե թույլ տաք քանի որ խոսեցինք հապկից այո հապկի կազմավորման եւ գործունեության հետ որոշակի նաև խնդիրներ գոյություն ունեն մենք որը որ բարձրաձայնվում է նաև Հայաստանի Հանրապետությունում ասեմ հետևյալը որ ՀԱՊԿ-ը երիտասարդ ռազմաքաղաքական կառույց է այնտեղ որոշումների ընդունման ընթացակարգերը իրականացում են կոնսենսուսում եւ ՀԱՊԿ-ի անդամեն երկրներ որոնք որ խորհրդային միությունում նաև որոշակի հարաբերություններ են ունեցել Ադրբեջանի հետ որոշումներ ընդունելը այնքան էլ դժվար չէ այս պարագայում այդ ուղղությամբ մեր աշխատանքը խորացնելուց բացի մենք պետք է հետևյալի վրա ուշադրություն դարձնենք ՀԱՊԿ-ում լուրջ ուշադրություն է դարձվում նաև տարածաշրջանային ուժերի ձևավորմանը նրանց մարտունակության բարձրացմանը օպերատիվ մարտական պատրաստության իսկ տարածաշրջանային ուժերը այս հատվածում դա Ռուսաստանի Դաշնության հարավային օկրուգն է նրա կազմում մեր տարածաշրջանում գտնվող 102-րդ ռազմական բազան է եւ իհարկե միացյալ զորախմբի կազմում Հայաստանի Հանրապետության հետ զինված ուժերի եւ 102 զորախմբի համագործակցությունն է ընդ որում ասեմ հետեւյալը որ իմ ղեկավարման տարիներին ես միացյալ զորախմբի ղեկավարությունը հաստիկային հենքի վրա եմ դրել միչեւ ինձ հաստիկով չի եղել հրամանատարություն, արտահաստիկային հրամանատարներ են եղել։ Իսկ իմ ղեկավարության ժամանակ հաստիկով են նշանակվել, հիմա հաստիկով այդ միացյալ զորախմբի հրամանատարը հայկական զինված ուժերի գեներալ լեյտենանտ է եւ իրականացնում է այդ ղեկավարումը։ Այսինքն պետք է լուրջ ուշադրություն դարձնենք նաեւ հայ-ռուսական համագործակցությանը, հայ-ռուսական ռազմական ռազմատեխնիկական համագործակցությանը եւ իհարկե բարձր մակարդակի քաղաքական հենքի վրա պետք է լինի հայ-ռուսական հարաբերությունները։ Կարծում եմ, որ սա հենց մեր ղեկավարության ուշադրության կենտրոններից մեկը պետք է լինի։ Ինչ վերաբերում է ասենք գերագույն հրամանատարին, ասեմ, որ մեր սահմանադրությամբ գերագույն գլխավոր հրամանատար գոյություն չունի, նախկին սահմանադրության։ Պատերազմի ժամանակ միայն Հիմա գերագույն հրամանատար է ընդ որում պատերազմի ժամանակ, բայց քանի որ մեր երկիրը գտնում է ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը իրար հետ համագործակցված, պետք է մեր անվտանգությունը բարձրացնեն։ Ես ի սկզբանե ասացի, որ հնարավոր չէ որևիցե մի ղեկավար մեր երկրի նաև նախկին նախագահները որոնք որ ուշադրություն չեն դարձնում մեր անվտանգությանը քանի որ բանակը կայացած է բանակին ցուցաբերած յուրաքանչյուր տիպի նույնիսկ փոքր օգնություն միանգամից իր զարգացման այսպես արտացոլումը ստանում է եւ դա երևում է նաև ժողովրդի մոտ այնպես որ ես գտնում եմ որ
շարունակական աջակցությունը բանակին պետք է իր ներգործությունը ունենան նաև զինված ուժերի մարտունակության բարձրացմանը այս պահին կոնկրետ հենց բանակի նկատմամբ վերաբերվում ես դրական եմ գնահատում բայց պետք է լուրջ ուշադրություն դարձնել անվտանգային այլ գործոնի վրա ինչպես ես նշեցի մեր տնտեսության եւ տնտեսության բոլոր ճյուղերի զարգացման ընդ որում արագ տեմպերով զարգացման վրա որովհետեւ տնտեսական տնտեսության աճի չափը շատ մեծ ազդեցություն ունի մեր ասենք Հայաստանի Հանրապետության ռազմական ներուժի վրա ընդհանուր առմամբ մեր իրականության մեջ բացի տարբեր տիպի սպառնալիքներից, ասենք հակառակոր, թշնամի եւ այլն, երեք սպառնալիք գոյություն ունեն, որոնց շուրջը լուրջ աշխատանք պետք է տարվի։ Դա առաջինը տնտեսական աճի չափն է, երկրորդը ժողովրդագրական խնդիրներն են, եւ երրորդը քաղաքական ռեսուրսների անընդհատ ավելացումն է, ասենք արտաքին լուրջ ներգրավվածություն ունեցող արտաքին քաղաքականության ընդլայնումը։ Նախկին իշխանություններից ոմանք, նաև ձեր գործընկերներ, խիստ քննադատում են վարչապետին, նույնիսկ այս օրերին, երբ որ դուք ինքներդ եք կոչանում համախմբան, ինչպես կգնահատեք այդ այդպիսի վերաբերմունքը երկրի ղեկավարությանը, ղեկավարին մասնավորապես, ընդ որում այդ քննադատության մեջ շատ ծայրահեղ ուրեմն կարծիքներ կան, ես չեմ ուզում դրանց վկայաբերել, բայց եթե կարող եք դուք գնահատել, խնդրեմ։ Գիտեք, ես անցյալի իմ գործունեությունը, այս 30 տարվա պատմությունը ես չափազանց բարձր եմ գնահատում եւ նաեւ բոլոր իմ գործընկերներին, ում հետ համագործակցել եմ, բոլոր նախագահներին, ում ես ենթարկվել եմ եւ նաեւ այսօրվա ղեկավարությունը ես կուզեի, որ երբևիցե չձախողվեր, որովհետեւ այսօրվա ղեկավարության ձախողումը դա մեր ապագանը, մեր զավակների, մեր երիտասարդ սերնդի ապագան է, բայց նախկինում էլ ասենք եւ այսօր էլ հաջողությունների հետ մեկտեղ նաեւ կան թերություններ, նախկինում էլ շատ-շատ բաներ ես ասենք մերժել եմ, իհարկե որպես պաշտպանության նախարար ես հրապարակային չեմ ասել դրա մասին, որովհետեւ ճիշտ չէր լինի, բայց տարբեր հանդիպումների, տարբեր միջոցառումների, տարբեր այսպես խորհրդակցությունների ժամանակ ես բարձրաձայնել եմ դա ինչ վերաբերում է այսօրվա քննադատությանը երկրի ղեկավարության, ապա կարող եք իրենցից հարցնել, գիտեք, ես ասենք խորությամբ այսօր չեմ տիրապետում, բացի բանակից մնացած ուղություններում ինչ է կատարվում եւ եթե ինչ-որ այս դժվար ժամանակահատվածում ինչ-որ թերություններ կան, ապա գտնում եմ, որ գաղափարական բազմակարծությունը մեր սահմանադրական նորմ է եւ գիտեք շատ դեպքերում քննադատությունից չպետք է նեղանալ, քննադատությունից ճիշտ եզրակացություն պետք է անել, ասենք եթե չկա երկրորդ կարծիք, ապա այլինչից ընտրել լավագույնը, այդ երկրորդ կարծիքը պետք է ձևավորվի, բայց եթե քննադատությունը անցնում է վիրավորանքի, դա իմ համար, գիտեք, իմ համար անընդունելի անընդունելի է։ Իմ համար նաև որպես զինվորականի միշտ այսպիսի նորմ է եղել, եթե մարդը ընկնում է, եթե մարդուն աջակցություն է պետք, մենք ոչ թե տրորում եւ անցնում ենք, այլ ընդհակառակը ձերքից բնում եւ բարձրացնում օգնություն են ցուցաբերում ճիշտ ուղու վրա դնելու համար։ Ահա։ Շատ շնորհակալ եմ, պարոն Օհանյան, իսկապես հետաքրքիր հարցազրույցի համար, ձեզ հաջողություն եմ մաղթում, շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ մեզ բոլորիս միասնական հաջողություն։ Այո, բարևեք տիկին Ռոզաննային նաև։ Շատ շնորհակալ եմ։